հարազատն է, ձեր որդին է, ով էր գերեվարված։ Իմ կնոջս աղբոր տեղն է, ավակյան հայրաճան է։ Շատ ուրախ ենք, որ բոլորը յետքու կան, հետենեգե, հասվաստապ ընդեղ ինչ որ մարդիկ մնացել են, թող բոլորն հետ կան Հայաստանն էր։ Շատ ուրախ ենք, որ բոլորը ասենք դիմեցին, թե մեր վարչապետը, թե ընդդիմությունը, թե բոլորը համաձայնվան մեր երեխին ետ բերեցին։ Ինչքան ուրախ ենք, շատ մեծ զգացողություն, շատ լավ բան է, թող բոլորը հետ կան իրանց ընտանիքներին, տեսնիկը փոքր երեխ հետ կան, ծնողները տանջվե ինքը, լավ չոր եկան, եկան, շատ լավ է, շատ ուրախ ենք։ Այս ընթացքում հնարավոր եղել է նրանց հետ, նրա հետ կապի մեջ լինել, իմանալ ինչպես է առողջությունը։ Դե գիտեք ինչ, ասենք Կարմիր խաչը բանկին էր, կոկներս ենք, խոսանք, եղել օր զանգենք տվեք, խոսացել ենք, ասենք երեխեքը լավն են, վատը չեն սել, չեն կարող սել, ինչպես, բայց կուկանք իմանանք էլի։ Կացիկով ինչու չեն վերադարձնում Արցախի իշխանության ներկայացուցիչների նախին եւ ներկա։ Իրանցը վերադարձան, ինչի՞ խնոր չեն վերադարձնում։ Ես Ավակյան Հարաճի Հոշկուրի մարդն եմ։ Որտեղից եք? Շիրակի որ գյուղ։ Ես գյուղի չեմ, ես Գյումրուց եմ։ Ինչպես էր գերի ընկել ձեր հարազատ։ Խաչաբերդի գերին։ Ադրբեջանական զլմները տեսանյութեր էին տարածել, տեսել եք այնտեղ ձեր հարազատը կար, երևում էր կադրերում։ Հենց սկզբից տարածել են, երևացել է, մենք պեսի գիտեց է։ Չէ, եսօր չենք տեսը, եսօր չենք մանել նաև։ Իրականում հենց իմացել ենք, որ երեխեքին ազատ են Արցախի բերել են, շատ ուրախացել են, երեկ եկել ենք Երևան։ Կառավարությունից են ասել, որ այստեղ են բերել։ Դե հա, կառավարությունից են ասել, որ իմացել ենք։ Չէ, ժամ չի ասել։ Բայց շատ հաջել է, շատ ուրախ եմ, շատ, ցածրը շատ շնորհակալ ենք, որ թե կառավարությունից, թե ընդդիմությունից, բոլորից, բոլորից, շատ շնորհակալ ենք, որ երեխեքին հետ բերեցին։